ինչպես է վերաբերվում Երևանի քաղաքապետարանի որոշմանը, որ պիտի 5 քաղաքանում հեռացնեն, որ իբրև թե նիստերին չեն մասնակցում, բայց հանրային ձայն կուսակցության Տիգրան Ուլիխանյանը, որ երբևից է քաղաքանում նիստերին չի մասնակցել, և իշխանը, որ ես տեղեկ եմ համացակցում տարածող նյութերով, քրեական հետապնդման մեջ է, և Երևանի քաղաքապետարանի քաղաքանում որոշման, ես առաջնայեմ, որ գոնե Տիգրան Ուլիխանյանը պետք է քաղաքանում մանդատի դեպքում չեն ունենք այդ գործողությունը, այդ ոսկու մեկ նավանենք։ Ես սենց ասեմ, թե ինչու դիցուկ Տիգրան Ուլիխանյանի չեն ունենք մանդատից, դրա պատասխանը դեմագոգիայի դիրույթում տրվել է հենց ԿՊ-ի կողմից, հիմա ես չեմ ունենք ես դեմագոգիան մեկնաբանել, ես հեռացված անդամներին ձեր դրությամբ համեմատեմ ԿՊ-ի այն անդամների տոփյան կողմը, իհարկե հեռացմանը, դիցուկ չգիտեմ, Ավագյան Սոնա, ասենք որ ուղղակի ասենք Ավագյան Սոնայի Շենգավիթ երկրորդ փողոց, կամ Լեռություն, Նուբարաշի երկրորդ փողոց, Շենգավիթ 17-րդ փողոց, և հետո ուղղակի ասենք ԿՊ-ի ֆրակցիայի մի 70-80%-ը, ասենք դուք բաբշե պերակեք ստեղ ինչ խնդիր կա, թե ձեր համար Երևանը մենակ կասկադում կոֆի խմել կա, և այո, Ավագյան Սոնան չի մասնակցել քվեարկությունների նիստի ներկայելով ճիշտ այնպես, ինչպես ամբողջ քվեարկությունը։ Ակնհայտ է, որ թիրախային հարվածեցին, որ այ մենք օրենքի հետ լողացով, այդ երկի մաստ, այդ պարանթերցման տեղիք տվող մանից դրույթից խող տվենք, և դեռացնեն բոլոր նրանց, ովքեր բան տանեն, հա, կհանդգնեն բոյկոտի ենթարկել։ Հիմա այդ բոյկոտը ակտուալ չի, դուք արկատված պարտեցիք ձեր դեմքը և ապահովեցիք ձեր աջակցորդների միջոցով մեծամասնություն, այդ բոյկոտում ենք ինչ անել։ Հետևաբար ոչ թե պես համարտում եմ հեռացվածներին, նրանց, ում հարցը չի դրվել, այլ նրանց հետ, ովքեր որ սուս-սուս գալիս նստում են, ոչ հարց են տալիս, ոչ ելույթ են ունենում, ոչ առատանը որոշման նախագիծ են գնում, ոչ շրջայցի են գնում, հա, ոչ հարցադրում են անում, ասենք, ստորաբաժանումների ղեկավարին, վերևից դիրեկտիվա միջև են, իրանք սուս-սուս հետ գնով են սրվում, կներեք էլ տրավվածում, փողոցը կարելա մեկի բնել, ասենք, աղբեր ժանգատարես գնով ես սրտի գնա։ Այդ փողոցով ասնող մարդուց, այդ կամակատար գնով կասնում, որ ինչով է տարբերում։ Ուղղակի օրինակ ավելի հնազանդ է երևի, թե դրանք է, համ բան, շնորհակալություն։